Ասում, մի բան, այսինքն ես ճիշտ հասկացա, ճարահատյալ եւ ճուզենալով է Հայաստանի իշխանությունը ստորագրել Պրահայում այդ հռչակագիրը, համաձայնագիրը եւ Արցախը ճանաչել Ադրբեջանի կողմից։ Ու մեկ էլ ինչու է դեպքում։ Պասի, պասի, հերթով, հետո։ Պասի, պասի, հերթով, հերթով։ Նախ դա ճարահատյալ չի եղել, ես համարում եմ դա մեր հաղթանակը։ Դա Հայաստանի Հանրապետության ներողություն, ես հարգելիս, հարգելիս, իսկ լսում եք ինչ եմ խոսում, ես լսեցիք ինչ ասեցիք, ինչ լավա որ լսեցիք, Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատասխանատու Հայաստանի Հանրապետության սահմանների համար, Հայաստանի Հանրապետության իշխանությունը կստորագրի յուրաքանչյուր փաստաթուղթ, որտեղ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը սահմանները ֆիքսվում են, այսինքն ես որպես պաշտոնյա կամ դուք որպես պաշտոնյա պետք է հրաժարվենք որևիցե սահմանի վերաբերյալ փաստաթուղթ ստորագրել, որտեղ ֆիքսվում է օրինակ, որ Սյունիքը դա Հայաստանի սահմանն է, որ Տավուշը դիք չիչացրեք էլի, դա Հայաստանի սահմանն է եւ դուք դա փորձում եք կապել Արցախի հետ այն պարագայում, որ ես կամ որ վարչապետը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության պաշտոնյան, ես ուզում եմ հասկանալ, ես ուզում եմ հասկանալ դուք երբ եք կարողանալու տարանջատել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ չմտնել այդ ցիկլի մեջ, որ մեզ բերում են, դնում են մի իրավիճակի մեջ, որ Արցախի Լեռնային Ղարաբաղի տարածքում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան ոչնչացման հարցը որոշ երրորդ գործընկերներ կամ ընկերներ փորձում են լուծել։ Դուրս եկեք, դուք հայ եք, հայ եք, դուրս եկեք։ Ինչ են դարձել այդտեղ։ Չեմ լսում, իրապես։